Հա, Խանոյան։ Կարող է գիտես, որ այս ազգը մենակ համբոներից ու գիքորներից է բաղկացած, որ պիտի լացեն ու ողբան։ Փողի համար չի քո այս ազգը քամակ ճղում։ Իր միակ երեխուն կորցնում է։ Հենց փողը տալիս ես, վերցնում ու թռնում է, քեֆ անում, ուրախանում է։ Էդ չի քո ազգը։ Չէ, էդ չի իմ ազգը։ Իմ ազգը էն ազգն է, էն երեխեքն են, էն որ մահու կռիվ են տվել։ Իմ ազգը Վազգենն է, Մոնթեն է, Անդրանիկն է, Նժդենն է, Ռաֆոն է, Մարտինն է, որին խփեցիք, Հրաշն է ու իր երեխեն է։ Ու իմ ազգը էն ազգն է, էնը որ այսօր Եռաբլուրում պառկած է։ Ու դուք դրանց համար պատասխան եք տալու։